Ինչպես արդեն հայտնել էին, Կարամ Մելիքյանը դստեր Ստելայի հետ նոր լուսանկարներ էր հրապարակել ու գրել. «Կարծես պատրաստվում եմ այսենց ձեռքը փոխանցեմ իրա կյանքի սիրուն, ամբողջ աշխարհի տղաների համար ասեմ, որ իմ կուկլայի սիրտը զբաղված է»։ Արամի այս գրառումը խոսակցությունների տեղիք էր տվել Ստելայի սպասվող ամուսնության մասին, արձագանքելով հետևորդներից մեկի դիտարկմանը, թե շուտ է ամուսնացնում Ստելային, Արամը պարզաբանել էր. «Չեմ ամուսնացնում դեռ»։ Արամի հայտարարությունից հետո Ստելան արդեն չի թաքցնում սիրելի ունենալու հանգամանքը։ Ավելին, նրա հետ համատեղ տեսանյութ է հրապարակել ինստագրամյան իր էջի սթորիզ բաժնում։ Մելիքյանների ընտանիքը դեռևս այլ մանրամասներ չի հայտնել Ստելայի և սիրելիի Արմենի հարաբերություններից։ Այժմ աստղային այլ նորություններ։ Դերասանուհի Թամարա Գևորգյանը շարունակում է սոցիալական էջերում հրապարակել նոր տեսանյութեր։ Դրանցից մեկը Star News-ն առանձնացրել է ձեզ համար։ Խոստացել էի տեղադրել ռիլ այն մասին, թե ինչ անել, որպեսզի մեզ լավ վերաբերվեն։ Երկար մտածեցի եւ քանի որ ես հոգեբան չեմ, մասնագետ չեմ, ու հասկացա մի բան, որ մեզ կվերաբերվեն լավ միայն այն ժամանակ, երբ դա լինի միակ տարբերակը մեր կողքին գտնվելու համար։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, օրեր առաջ բլոգեր Քրիստինե Մարգարյանը մայրիկ է դարձել, ծնվել է նրա առաջնեկը, որդին, ում զույգն անվանակոչել է Խաչե։ Որդու ծնունդից հետո բլոգերին հարցերը շատ են հետևորդների կողմից, նա այսօր պատասխանել է դրանցից մի քանիսին։ Բարի լույս բոլորին, ո՞նց եք։ Սյո, սաղ վերջացրեցինք, սաղ գցել ենք տեղը, հիմա էլ թեխի եմ ես 40 պահում։ Ես սնա հավատ եմ, ես եմ, են եմ, այ ժողովուրդ ջան, այ եմ, որ ասում է, Սարոնա է լավ ասում, այ մորքուրներ ջան, կարանք մենք որոշենք, ամեն ջայել աղջիկները մտնում են, բավորենի չի պահել, ինչ է եղել, չգիտեմ, իրանց ով չի պահել, իրանց հարցրեք, ով պահում է, էլի իրանց հարցրեք, մենք ոչ սնա հավատ ենք, չէ, մենք Աստծով ապրող մարդ ենք, ուղղակի հարյուրավոր, միլիոնավոր մարդ է նայում, զուտ հիմա չեմ ուզում, թե գիտեմ, այդ 40-ը ինձ ա վերաբերվում, որ ես ինձ լավ նայեմ, չմրսացնեմ, վիրուս չանցկացնեմ, բայց ցույց տալու հետ կապված, իհարկե ցույց եմ տալու, 40-ը լրան է, խնդիր չկա, տենց ենք որոշել։ Վախ ես ինչ համով է, իս ինչ համով տղա է, տղա եմ, ես մեծ տղա եմ։ Մամ, այդ խես թաթերին դրանք դրել։ Այ մարդ ոչ մի բան ձեռին չի պահում, ես նասկիները հագցրել եմ, ես էլ ա լենացրել։ Ավելի լավ է նասկի հագցնեմ, քան նրանք րոպե մեկ թռնում է։ Դու չես թողում ես գոճանեմ, հա, չես թողում, արա, կյանք, լեջիգյար, արա ֆուտբոլիստ է։ Բոքսյոր է, բոքսյոր։ Էսին սիրուն բալիկա, մինեմ։ Յար, Համոզում ենք, որ փենի։ գիտես որ տատանա խոսում քո հետ, հա, արա, դե խոսա, սիրուն բալա, գդիկները տուտեն, Հələ բրոնց կնայի էլի հաստությունը ձերքի։ Կարատեիստ բրուսկները սրա, կարատեիստ, կյաժում, մազերի կեսը կյաժոյա, կեսը սևոյա։ Համոզում ենք, որ Ջիգյան, կարող է թող ես քնենք մի քիչ, Բայց իմ տղան շատ խելոք է, ինչ ես ուզում։ Ես դու քնած չես։ Ես էլ գնացել եմ ընտեղ, մենակ կոֆե եմ խմում, ասում եմ տղես քնած ա։ Դու մի ասա քնած չես։ Գժվեմ արա, իմ սեր, վայ ջան, կյանքս փոխել ես դու, հա, ոչ մի բան չեմ ուզում, վայ Աստված ջան, ոխ,
Սիրտս։ Օրեր առաջ լույս աշխարհ եկավ նաև շոումեն, հանդիսավար ու երգիչ Սամվել Գրիգորյանի որդու Առաջնեկը։ Ձույքը դուստր է ունեցել։ Նրանք արդեն դուրս են գրվել հիվանդանոցից ու արդեն տանն են։ Star News-ը ներկայացնում է դուրսգրման կադրերը առանց մեկնաբանության։ Լրագրող Արուսիկ Տիգրանյանն իր սոցիալական էջերում անդրադարձել է կարևոր մի հարցի։ Նա պատմել է իր օրվա խնդրի մասին։ Star News-ը ներկայացնում է տեսանյութը։ Ոնց հասկանալ, որ քո օրը վատ է սկսվել, ուրեմն գալիս եմ պիլատեսի, նախ ահա որ խայտառը պրոբկեք է, մինչև հասնում 10 րոպե ուշադրում եմ, մտնում եմ, փոխվում եմ, զանգում եմ բարեկային ոստիկանությունից, ասում են եկեք ձեր մեքենան տարեք, վատ եք կանգնացրել, գալիս եմ տեսնում մեքենաս արդեն էվակուատորի վրա է, լավ է, իջացնում են, ու ուղիղ 20 րոպե պարկինգ եմ ման գալիս, պիլատեսի շորերով։ Եթե ինձ զուտ, սենց կիսատկլոր դրսում ֆրֆրվում, խայտառակությունը ու պարկինգ եմ արել եսին, որ ջանդամը և ջանդամից հիմա էլի սենց լուրջ համարյա սենց կուպալնիկով եմ, էլի, քայլում է պիլատեսի։ Զուտ ուզում էի ասեի, որ այդ էվակուատորը, որ եկել էր մեքենաս տանելու, իրականում նենց չի ես տենց շատ վատ տեղ էի կանգնել ուրիշներին խանգարող։ Կանգնել էի են տաքսիների տեղերը, որ կանգնում են, բայց խնդրում եմ, էլի, մի հատ եկեք արդարության համար ասեք, հիմա կան ատենց կանգնող տաքսիներ, բոլորը application-ով են տաքսի պատվիրում, ոստիկանին էլ ասեցի գժվավ։ Ասեց հեռացրեք ձեր մեքենան այստեղից, ես էլ տենց սուսպուս հեռացրեցի, ոբշում մի հատ գրեք երեխեք։